Բանկի մասնաճյուղի վրա ավազակային հարձակումը օրվա երկրորդ կեսին է եղել։ Ոստիկանությունը ազանգը ստացել է 3:04-ին։ Ոստիկանության Երևան քաղաքի օպերատիվ գծով տեղակալ Արտակ Պողոսյանը հայտնեց, որ հարձակվողները եղել են դիմակավորված եւ երկու հոգի։ Երկու հոգի զինվաստմունք են գծել ՎՏԲ բանկի Բարամյան մասնաճյուղը, աշխատակիցների կյանք եւ առողջության համար վտանգավոր բռնություն գործադրելու սպառնալիքով ապշտակել են գումար։ Հարձակման պատճառով տուժածներ չկան, չնայած զինված են եղել, սակայն կրակոցներ չեն հնչել։ Բռնություն գործադրելու սպառնալիքով նախնական տեղեկությամբ նրանք ապշտակել են մոտ 8 միլիոն դրամ։ Գումարի չափը հիմա բանկի աշխատակիցները տեղում ճշտում են։ Հարձակում գործած անձինք դիմել են փախուստի եւ դեռևս չեն հայտնաբերվել։ Մասնաճյուղի դրան վերևում տեսախցիկներ են, որոնց տվյալները ուսումնասիրում են իրավապահները։ Հարձակումը տեղի ունեցել առանց աղմուկի, նույնիսկ հարևանությամբ գտնվող ծաղկի խանութում ոստիկանների ժամանումից հետո են իմացել հարձակման մասին։ Հետո ենք իմացել արդեն։ Հետո ե՞րը։ Դեն որ եկան արդեն ոստիկանները։ Այդ ժամանակ Մասնաճյուղի ղեկավարը լրագրողների հետ ճեպազրույցում հայտարարեց, որ որևէ բան դեռևս պարզված չէ, տեղում աշխատում են քննիչները։ Ընդամենը ինձ թվում է ժամանակի հարցը, որպեսզի հստակեցնեն կներ եք ինձ։ Ալո։ Հարուցվել է քրեական գործ ՎՏԲ Հայաստան բանկի աշխատակցի նկատմամբ վտանգավոր բռնություն գործադրելու սպառնալիքով առանձնապես խոշոր չափերի հափշտակություն կատարելու դեպքի առիթով։ Այս մասնաճյուղը առաջին անգամ չէ, որ հարձակմանը ենթարկվում։ Մինչև այս 2016 թվականի դեկտեմբերի 16-ին հանցագործները պայթեցրել էին այս մասնաճյուղի բանկոմատը, սակայն գումարը չէին կարողացել տանել։ Զորափարյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։